Ո՞րն է ձեր սրտի թեկնածուն, ինչպիսի մարդ պետք է ընտրվի, որ ձեր պատկերացումները, ձեր ցանկությունները կատարածվեն։ Այնպիսի մարդ, որ մտածի քաղաքի մասին, ժողովրդի մասին։ Այդքան մի բան։ Իսկ թեկնածուների մեջ կան այդպիսի մարդիկ։ Ինչու՞ չէ, կան։ Կան, ո՞նց չկան։ Իհարկե, եթե չեն, չենք ընտրել։ Գյումրին ինչ խնդիրներ ունի այսօր։ Դե խնդիրներ շատ ունի։ Բայց ինչ խնդիրներ չունի։ Կուզեի իմանալ, որևէ դրական բան կա Գյումրում, բացի խնդիրներից։ Այո, խնդիրները շատ են։ Դուք համամիտ չեք, աղջիկ ջան։ Ես գյումրեցի չեմ, բայց համամիտ եմ։ Եթե ասում եք, համամիտ եմ։ Մեր Գյումրին շատ լավն է, ժողովուրդն էլ շատ լավն է։ Ուղղակի խնդիրները շատ են, հատկապես աշխատանքային տեղերը բացակայում են։ Հույս ունենք լավ կլինի, աղջիկ ջան։ Տեսեք, շատերը կարծում են, որ գյումրեցին այսօր ոչ թե ընտրում է կոնկրետ թեկնածուի, այլ ընտրում է քաղաքական ուժի։ Այսինքն, եթե դուք ընտրում եք Սարիկ Մինասյան, դուք ընտրում եք Նիկոլ Փաշինյանի ղեկավարած քաղաքական ուժը։ Ինչ կարծիք ունեք։ Մենք ընտրում ենք Գյումրու, գյումրեցու համար պիտանի մարդու, ոչ թե քաղաքական ուժը, աղջիկ ջան։ Իսկ ո՞վ է այդ մարդը։ Այդ արդեն իմ գաղտնիքն է։ Գաղտնիքն է։ Տեսեք։